Աղբեր դե Մերսեդեսը ուրիշ էլ է աղբեր։ Սաղ մեջը կոժ, հարմար, հենա շիտոքն է այսօր փայլացրի յուղերով բանով ակուրատնի, բայց դե Բենտլի է չես համեմատի էլի աբեր, հենա այն օրը մեջը ակուրատնի ես իմ ձևերով մաքրեցի, որ հանկարծ մեջը մարդ ըստիկ պարիատնին էլի բրա։ Ես էլ դե ակերը սերցերի, թազը նյութ է ինչ-որ էլի, գոշու մեջ է ընկնես շիպա անվրեն, յոգիր, չորս ակներ սաղված սև։ Խմակ աղբեր գոֆը։ Դե էլեք, էլեք էտ կարշերը պրծեք, ես են կովրիկները թապտամ, ես է տերը հասնում անգերը։ Ավայ կպեք գոֆը։